Դու գիտեք, ես ձեզ համար եմ ասում, այդ ֆիլմը ես վաղուց տեսել եմ։ Նրա մոնտաժը սովորացել է ես էի։ Кино его – это чистая поэзия. Кино нурища, кино арвеста нурища. Он принес, если угодно, армянский взгляд на этот мир. When I saw those films, it was for me like a spiritual experience. Ճանապարհը, որով անցել է, դա նրան դարձրեց այս բարդ անձնավորությունը։ Ունի կորեսպոնդենտ ունի Անդրեյ Փելեշյան, վելիկի ռեժիսոր։ Այդ ֆիլմը ես վաղուց տեսել եմ։